Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Տիկին Մարգարիտա, Արցախի հայաթափումից հետո, եթե չեմ սխալվում, սա առաջին ակցիան է ՄԱԿ-ի գրասենյակի մոտ։ Մենք տեսանք շրջափակման օրերին ՄԱԿ-ի, չեմ սխալվի ասել, անգործությունը։ Հիմա ինչ է ակնկալում ՄԱԿ-ից։ Գիտեք, մենք հիմա ապրում ենք փոփոխվող աշխարհում և տեսնում եք, թե ինչ է կատարվում ամբողջ աշխարհով, այսինքն միջազգային ատյանները գրեթե անգործության են, ոչ թե անգործության են մատնած, այլ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ստեղծված աշխարհի կառավարման ձևերը չեն աշխատում և հիմա բոլորը մտածում են, թե ինչպիսի փոփոխություններ պետք է լինեն, և այդ փոփոխությունների ընթացքում շահել են նրանք, ովքեր ճանաչում են իրենց իրավունքները և պայքարում են իրենց, պատրաստ են պայքարել իրենց իրավունքների համար։ Հենց դրա համար էլ, հա, ճիշտ է, առաջին ակցիան է տեղանումից հետո, դե չենք ուզում մարդկանց, մարդիկ դեռ զբաղված են իրենց կենցաղային խնդիրներով, դժվար է, գիտեք, այդ մեծ տան բարձերը և այլը և այլը, հետո ծրված են ամբողջ Հայաստանով, բայց իրավունքների պայքարը երբևիցե մենք չենք դադարեցնելու, ինչպես գիտեք, մենք 20 թվականից ենք պայքարում, երբ դեռ Արցախի կեսը կար, ու շարունակելու ենք, որովհետև Ադրբեջանը հիմա խախտում է բոլոր թե միջազգային, թե ընդհանրապես մարդկային իրավունքները և փոփոխվող աշխարհում մենք պետք է մեր տեղը դեռ պահենք, որպեսզի կարողանանք հետագայում խոսել այդ երկրի հետ, ապացուցել, որ երկիրը ֆաշիստական, ռասիստական երկիր է։ Հիմա կոնկրետ այսօրվա ակցիան նրա համար է, որ Ադրբեջանը ոչնչացնում է ոչ միայն մեր պատմական ժառանգությունը, այլ նաև մեր ունեցվածը։ Այսինքն հիմա մենք ցավոք սրտի դատում ենք այն կադրերով, որոնք որ իրենք տեղադրում են համացանցում և ըստ երևույթին հատուկ են տեղադրում, որպեսզի մենք տեսնենք, որ Արցախը քանդվում է, որ մեր տները չկան, մեր ժառանգությունը չկա, այսինքն իրենք կոտրում են, վերացնում են մեր այնտեղ ապրած կյանքի հետքերը և նպատակ են, նպատակադրված են կոտրել արցախցիների ոգին և վերադարձի հույսերը։ ՄԱԿ-ից որևէ արձագանք այսօր ստացա՞ք։ Դե գիտեք, 3-4 տարի է արդեն պայքարում ենք, ոչ մի արձագանք էլ իհարկե չի եղել, բայց դա չի նշանակում, որ եթե այսօր չկա, վաղն էլ չի լինելու։ Մենք հիմա էլի եմ ասում, ապրում ենք փոփոխու աշխարհում և մենք պետք հիմա մեր կեյսերը հավաքենք, այսինքն մեր ապացույցները, մեր պայքարի մշակույթը պետք է պահպանենք, որպեսզի հետագայում, երբ որ փոխվի, երբ որ մեզ դատարանից կանչեն, ասեն դե եկեք, հիմա քննում ենք ձեր խնդիրը, մենք կարողանանք այդ ապացույցները ներկայացնել և դատարկ ձեռքով չգնանք։ Այսօր դատական որոշումներ եղան նաև անցած տարի, նախանցած տարի և որևէ մեկը չկատարեց, այսինքն միջազգային իրավունքի ուժը արցախցիները և մենք բոլորը շատ լավ տեսնում ենք։ Այսօր այսպես է, բա կարող ուրիշ բան լինել։ Այսինքն դուք այնուամենայնիվ հավատում եք, որ այդ միջազգային իրավունքը այդ ամենը կարող է։ Հավատում եմ, այլ ես գիտեմ, որ իրավունքների համար պայքարը երբևէ չպետք է դադարի։ Եթե մեր իշխանությունները, այսինքն դուք հիմա գալիս եք, այստեղ բողոքում եք և մեր իշխանությունները հակառակն են պնդում և վերադարձի իրավունքի մասին առհասարակ չեն խոսում, ապա ինչու եք կարծում, որ լսելի կլինի այդ ու հանդերձ։ Դե գիտեք, իշխանություններն էլ են փոփոխվում, երբևիցե իշխանությունը անվերջ չի լինում, հիմա այսօրվա իշխանությունները այսպես են, վաղվանը կարող է ուրիշ ձևի իշխանություններ լինեն, բայց ես էլ եմ ասում, մենք իրավունքների այդ լծակը չպետք է թողնենք մեր ձեռքերից, մենք պետք է պայքարենք, մենք պետք է անընդհատ խոսենք մեր իրավունքների մասին, այլապես մենք Հայաստանն էլ կկորցնենք։ Մենք 20 թվականից ենք ասում, երբ որ մեզ Հադրութից, Շուշիից տեղահանել են, մենք բողոքում ենք, մենք միշտ ասում ենք, որ սա մի համարեք մեր բողոքը միայն, որպես հադրութեցիներ, որպես շուշիցիներ, այս ամենը ամբողջ հայության պայքարն է, որովհետև եթե մենք չպայքարենք, եթե մենք մեր իրավունքները չճանաչենք,
Մենք Հայաստանն ենք ցնելու, Ադրբեջանը չի նայում, թե հայերը որ տարածքում են ապրում։ Իրենց համար հայ է շնամի է, եւ որ տարածքում է, որ ինքը կա, այդ տարածքը ինքը իրենն է համարում, ինչպես գիտեք, ինքը Հայաստանն է արդեն արևմտյան Ադրբեջան համարում, հա, այսինքն դա այն երկիրն է, որ հայերը իր ճնամին են եւ իր գոյության միակ երաշխիքը դա, որ հայեր չպետք է լինեն։ Եթե ինքը այդպես ուզում, ուրեմն մենք պետք է հակառակ պայքարը տանենք։ Եվ ես ձեզ կասեմ, ես իհարկե չեմ ուզում, որ մենք մեր ճնամիներից սովորենք, բայց մենք պետք է նույնիսկ Ադրբեջանի փորձը տեսնենք, ոնց են իրենք 30 տարի իրավունքը Արցախի հանդեպ իրավունքը պահել իրենց ձեռքերում եւ վերջում լուծել իրենց խնդիրը, բացառապես որ մենք էլ հիմա մեր կեսերը կհավաքենք, միգուցե հիմա մի քիչ ավելի արագ են պրոցեսները տեղ ունենում, 10-20 տարուց հետո մենք չգիտենք ինչ աշխարհում ենք ապրելու, այնպես որ պետք է պայքարենք, չպետք է հուսահատվենք, չպետք է թևաթափվենք։ Վերջապես այնքան երաբլուրներ ունենք մենք, թե Արցախում, թե Հայաստանի ամբողջ տարածքում, այդ տաները այնպես չեն զոհվել։